Հայրենի տուն են ուզում վերադառնալ սեփական տները ոչ ինքնական լքացհադրությունները։ Մակի Հայաստանյան գրասենյակի մոտ են հավաքվել հադրուցիները, արձանագրում են. Պատերազմը կանգնեցվեց ամենադաժան ու անհասկանալի ձևով։ Դժվար է հաշտվել ու համակերպվել ստեղծված վիճակի հետ։ Իրենց ձայնը միջազգային ատյաններին լսելի դարձնելու համար են հավաքվել, որպեսզի այս ագրեսիան հադրութի նկատմամբ չզոքացվի։ Որպեսզի այդ չարաբաստիկ թղթից, դրա տրամաբանությունից հանվի հադրութը, որովհետև այս տարիների ընթացքում բանակցային ողջ գործընթացներում, եթե փոխզիջումների մասին անգամ խոսք գնացել է, ապա հադրութը երբեք այդ տրամաբանության մեջ չի մտել։ Հադրութը իսկապես շատ կարևոր քաղաքակրթական հանգույց է, այնտեղ բազմաթիվ քրիստոնեական հուշարձաններ կան, հիշեցնում են հադրութիները։ Աններելի է հադրութը թողնել թշնամու ագրեսիայի տակ։ Չլռել, չհամակերպվել եղած իրողության հետ, պայքարի այս ձևն են ընտրել, որովհետև այսքան տնանք հադրութիներ վերադառնալու տեղ չունեն։ Ու եթե մենք ինչ փաստաթուղթ ենք ստորագրել, որտեղ օրինակ Աղդամը օրինակ են բերում, հետ ենք վերադարձնում որպես օկուպացված տարածք, ուրեմն դրա փոխարեն գոնե մեզ իրավունք վերապահենք պահանջել հադրութը որպես օկուպացված տարածք։ Նա դավաճան է, նա հայ ժողովրդին անդունդն է տանում, պետք է Նիկոլ Փաշինյանին պաշտոնան կանել և չեղարկել ստորագրված հայտարությունը։ Ինչու նա ստորագրեց դա, հարցրել էր մեզ, ես հիմա ուր եմ գնալու, գնամ հորս գերեզմանին, ինչ ասեմ, ես կրկին թողեցի տունս, ինչու տվեցի հադրութը։ Հադրութի կնոջ ինքնազգացողությունը վատացավ, հավաքվածները նրան օգնություն ցույց տվեցին։ Մակի Հայաստանյան գրասենյակի բակում հադրութիների հետ հանդիպեց Մակի մշտական համակարգողը, Շոմբի Շարփի խոսքով կառույցը չի զբաղվում արցախյան հիմնախնդրով, չունի նման մանդատ։ Բայց խոստացավ գլխավոր քարտուղարին հասցնել կոնկրետ մեր պահանջը, հադրութիների պահանջը հատուկ կարգավիճակի իմաստով կամ հումանիտար ծրագրերի իմաստով, և նաև խոստացավ, որ կառավարությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը դիմելուց հետո իրենց շատ մեծ հումանիտար ծրագրերով կփորձեն աջակցել։ Հադրութիները շարունակելու են միջազգային կառույցներին փոխանցել իրենց դիմում նամակները։ Հասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։